Ես Արման Թաթոյան։ Ես ինքս ինձ կերտած մարդ եմ։ Ինքս ստացել եմ իմ կրթությունը, ինքս աշխատել եմ, երբեք որևէ մեկից իմ կյանքում կախված չեմ եղել։ Ես մարդ եմ, որ միշտ գիշեր-ցերեկ աշխատում եմ հանուն, բայց որ որևէ մեկից կախված չլինեմ։ Ես նույն մոդելով պատրաստում եմ, պատկերացնում եմ մեր պետությունում յուրաքանչյուր մարդու աշխատանքը։ Դրա համար է մեր ուղերձներից մեկը՝ պետք է յուրաքանչյուրի աշխատանքը, հաջողությունը, ներողություն, կախված է յուրաքանչյուրի տաղանդից ու աշխատանքից։ Ես ասեմ նաև ձեզ, որ այս ուղերձները մշակելիս հստակ նախատեսել ենք այն լուծումները, որոնք պետք է հաշվի առնեն յուրաքանչյուր ժամանակաշրջանում մեր քաղած դասերը։ Ես ասացի, չէ՞, մենք յուրաքանչյուր ժամանակաշրջան պետք է դիտարկենք որպես իրողություն, որովհետև մենք ապրել ենք այդ դարաշրջանում, չէ՞։ Մենք պետք է բերենք այդ իրողությունները, հասկանանք ինչ սխալներ ենք թույլ տվել, քաղենք դրանից դասեր ու առաջ գնանք։ Հիմա մենք ասում ենք, մենք այն քաղաքական ուժն ենք լինելու, ես այն մարդն եմ լինելու, որ վեր եմ կանգնած եւ հիմա էլ վեր եմ կանգնած անձերի վեճից։ Դրա համար ես ասի, ես գնում եմ ինստիտուտներ աշխատացնելու ճանապարհով։ Ես դրա համար ասացի, որ ժողովրդավարությունը ուժեղ է նրանով, որ կան ինստիտուտներ, որ պետությունը կախված չէ մարդուց։ Դու պետք է այնպես զարգացնես ու կայացնես քո ինստիտուտները, որ կապ չունենա ով է եկել ղեկավարելու։ Եկել է կոմպետենտ մարդ, ինքը կկարողանա ղեկավարել, որովհետև այդ ինստիտուտները աշխատում են։ Ինչու ենք մենք այդքան գովում ժողովրդավարական համակարգերը։ Որովհետև կատակլիզմներ ինչու են քիչ ճգնաժամերը, որովհետև մարդկանցից կախված չեն, չէ՞, ով էլ ուզում է գա, ինստիտուտը աշխատում է։